Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար։ Ակյունեմ, եթե ինժեներական քաղաքը չէ կառուցել, ինչու՞ իսկա, որ ակադեմիական քաղաքը կկառուցվի, որտեվ նրա խոսքը չկատարվեց փաստաթուղթ։ Ես կարծում եմ, ձեզ պատասխանեցի, մենք առաջիկա նիստերին կառավարությունում կունենանք լրացուցիչ որոշումներ, որոնցով արդեն նախագծման աշխատանքների պայմանագրերը կստորագրվեն, գույքերի հատկացման որոշումները կլինեն, եւ գիտեք, այդտեղ մի մեթոդ կա ապացուցման, ժամանակն է, որի ընթացքում դուք պիտի տեսնեք այդ աշխատանքը, որ արվում է։ Ատիկին Անդրեասյան, զավակներից մեկը գնացել է արտասահմանում կրթություն ստանալու։ Ես կարծում եմ, որ իմ երեխաների կրթության իրավունքը եւ իրենց անձնական որոշումների իրավունքը ոչ ոք չի կարող վիճարկել։ Այսինքն Հայաստանի կրթությունը փակն է։ Հայաստանի հետ ուրիշ չեն կապում ձեր զավակները։ Իմ երեխաները այստեղ պետական դպրոցներում, հանրակրթության համակարգում, ինչ վերաբերում է, նայեք, այս պահին իմ երեխաներից մեկն է, որ բարձրագույն կրթության համակարգ է մուտք գործել եւ իր անձնական որոշմամբ ընտրել է այն բուհը, որտեղ կրթությունը շարունակում։ Այդ բուհը չի գտնվում Հայաստանում եւ ես համարում եմ, որ դուք մտնում եք մի անձնական տվյալի տիրույթ, որի իրավունքը բացարձակապես չունեք։ Եվ անձնականները դժգոհում են, որ Քրթության նախարարի զավակներից մեկը նախընտրել է իր ուսումը շարունակել ոչ թե Հայաստանի կրթական համակարգում, որը ղեկավարում է իր մայրը, այլ դրսում։ Նայեք, իմ երեխաները, ինչպես եւ մեր երկրում ցանկացած քաղաքացու երեխաներ, ազատ են որոշելու, որտեղ իրենց կրթությունը շարունակեն։ Եվ որևէ մեկը չի ասել, որ իմ երեխաները այն պատճառով, որ իրենց մայրը որոշակի պաշտոն է զբաղեցնում, պետք է խտրական մոտեցման հանդիպեն կամ սահմանափակված լինեն իրենց որոշման ազատության մեջ։ Արցախցիները դժգոհում են, որ դպրոցներում տեղերը սպառված է, չեն կարողանում տեղավորեն, նաև մանկապարտեզների այս հարցին էլ անդրադարձեք, եւ եւս մեկ հարց դարձյալ արցախցիների թեմայով, մասնավոր բուհերը, որոնտեղ շատերը սովորում են, քանի որ այդ արտոնությունը չի տրվում կրթության վճարի, այս հարցը ինչպես է կարգավորվելու։ Ինչ վերաբերում է դպրոցներին, ասեմ, որ մենք ասել ենք ի սկզբանե, որ պետք է ուրեմն տեղավորվեն, քանի որ մենք չենք խոսում ժամանակավոր մի իրավիճակի մասին, եւ այնպիսի լուծումներ ենք փորձում գտնել, որոնք ավելի երկարաժամկետ են։ Առաջին հերթին երեխաները տեղավորվում են այն դպրոցներում, որտեղ կան լիցենզիոն ազատ տեղեր, եւ բնականաբար սրա մասին տեղեկացված են թե քաղաքապետարանի կրթության վարչությունը, թե մարզպետարանները։ Մենք նաեւ Telegram-յան հատուկ ալիք ունենք, որ բացել ենք այդ աջակցության համար, արագ հարցերին պատասխանելու համար, և բնականաբար պատրաստ ենք ամենաարագ ձևով ուղղորդել, թե որ դպրոցում կա ազատ տեղ։ Եթե տվյալ բնակավայրում ազատ տեղ ունեցող դպրոց չկա, ապա երեխաները ընդունվում են դպրոց անկախ ազատ տեղերի առկայությունից։ Այնպես որ այս հարցը կարգավորվում է, և այստեղ ավելի շատ իրազեկման խնդիր գուցե ունենք, որպեսզի մեր քաղաքացիներին և մեր հայրենակիցներին իրազեկենք։ Ինչ վերաբերում է մանկապարտեզներին, էլի իրավիճակը շատ տարբեր է։ Գիտեք, Երևան քաղաքում շուրջ 8000 երեխա սպասում է մանկապարտեզ գնալու իր հերթին, եւ այստեղ օբյեկտիվորեն հնարավորությունը երեխաներին մանկապարտեզ ընդունելու շատ սահմանափակ է։ Բոլոր այն տեղերում, որտեղ այդ հնարավորությունը կա, համայնքները շատ արագ կայացնում են այդ որոշումները եւ երեխաները ընդունվում են։ Ինչ վերաբերում է բուհերին, ապա մենք կրթաթոշակային ծրագիրը մեկնարկել ենք բոլոր ուսանողները, որոնք գտնվում են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանման արդյունքում մեր մոտ, ունեն հնարավորություն պետական բուհերում իրենց կրթությունը շարունակելու, եւ հրապարակված է բուհերի քոլեջների ուսումնարանների ցանկ, արդեն 1155 ուսանող բուհերից դիմել են մեր բուհեր եւ հաշվառվել են, խոսքը պետական բուհերի մասին է։ Երեկվա տվյալներ եմ ասում, 50%-ը շուրջ ուսանողների եւ մոտավորապես 50%-ն էլ քոլեջների եւ ուսումնարանների ուսանողների։ Շնորհակալություն։ Այս պահին արդեն ավելի քան 15400 դպրոցականներ մեր դպրոցներում են, ամեն օր թվերը ավելանում են։ Հիմա, քանի որ նաև արձակալության ծրագիրն է մեկնարկել, մարդիկ ավելի այդպես երկարաժամկետ իրենց կեցության հարցն են որոշում, որպեսզի երեխաների դպրոցի հարցում կողմնորոշվեն։ Իհարկե, մենք խրախուսում ենք, որ դա հնարավոր է սարագան են, որպեսզի երեխաները երկար բաց չթողնեն կրթությունը։ Մանկապարտեզների թվերը կասեք, հստակ թվեր, քանի երեխա է արդեն ընդունվել մանկապարտեզ։ Մանկապարտեզ
Ներդրումների մասով այս պահին ձեզ հստակ տվյալներ քանիսն են արդեն հաջախում չեմ կարող ասել, բայց ասեմ, որ ավելի քան 9000 մանկապարտեզի տարիքի երեխաներ կան Վրնի տեղահանված, իհարկե նրանց տեղակայվածությունը Երևան մարզեր տարբեր է եւ այն պահին, երբ որ արդեն վերջնական մարտիկ տեղորոշվեն, թե որտեղ են մնալու առաջիկա ամիսներին, կարծում եմ այս հարցի լուծումներն էլ կգտնենք։ Տիկին նախարար, եւ քանի ուսուցիչ արդեն համաձայնել այդ սահմանամերձ գյուղեր գնալու այդ ծրագրից օգտվել։ Սա ոչ թե սահմանամերձին է վերաբերում, այլ վերաբերում է մարզերի դպրոցներին, այսինքն բոլոր մարզերի, բոլոր դպրոցներին 85 ուսուցիչ արդեն առավոտվա տվյալներով հարթակում ընտրել է իր աշխատավայրը։ Հիշեցնեմ, որ 30% հավելավճար են նաև ստանալու արտամրցութային կարգով այն անցնելու աշխատանքի, իսկ Սյունիքում, Վայոց ձորում, Գեղարքունիքի եւ Տավուշի որոշ համայնքներում նաև լրացուցիչ ամսական 50,000 դրամ։ Ռուսանոների թեմային վերադառնալով մեկ ճշտում, կապված կրտաթոշակների հետ, դրանք երկարաժամկետ ծրագրերի մասին են խոսքը, թե ինչ ժամանակահատվածի մասին է խոսքը։ Այս պահին կրտաթոշակը տրամադրվում է 23-24 ուսումնական տարվա համար, եւ արդեն միջև այս ուսումնական տարվա վերջը մենք կունենանք ավելի երկարաժամկետ որոշումներ ամբողջ ուսումնառության ընթացքի համար։ Ուսուցիչների հավելավճարն էլ դա 23-24 տարվա։ Ուսուցիչների հավելավճարները տրամադրվելու է առավելագույնը 2 տարի ժամկետով, ինչպես որ մեր գործուղման կարգն է։